1965 թվական շապին գարայսար։ Ժողովուրդն ապրում է իր առօրյա հոգսերով, տքնաջան աշխատանքով։ Այս լեռնային բնակավայրը մի փոքր քաղաք, ծածկված ձմեռվա սառը շնչով։ Փետրվարի 25-ին արթնանում է ինչպես սովորական առավոտ։ 1865 թվականին փետրվարի 25-ին հայն ապրում է պարզ ու արժանապատիվ կյանքով։ Գարնան հույսով հանապազոր հացի սպասումով։ Կանայք հաց թխելու, գործելու, ընթրիք պատրաստելու հոգսով են տարված։ Կյանքը դեռ խաղաղ է, բայց մառախուղի նման հեռում երևում է կայսրության ծանրությունը, անտեսանելի վախը, որ օրերից մի օր այս խաղաղ առօրյան կարող է խաթարվել։ Ժողովուրդ, լսեք, այսօր ծնվեց Անդրանիկ որդիս, բայց նա մենի որդին չէ, նա ձեզից ամեն մեկինն է, նա մեր տեն լույսը չէ միայն, այլ ազգիս ճրագը, նա մեր տեն սյունը չէ միայն, այլ ազգիս ամրոցը, նրան Անդրանիկ պիտ կոչենք, Անդրանիկ անունը պիտ արձագանքի մեր սարերում, զորերում ու մեր լեռներում, դու մեր ապագան ես, որդիս, Անդրանիկ Օզանյան։ Արին սոխար, թող պարտեսներին, տաղերով կունդեր, տաղիս աչերին, բայց նա լալիս է, դու սոխակ մի գար, իմ որդին չուզե, տիրացու դարնան, թող որ սատարի, քաջասիրտ բազե, քո երգը գուցե, իմ որդին կուզեմ, բազեն որ եկավ, որդիս լրացավ, ռազմի երգերի ձայնով քնեցավ, բազեն որ եկավ, որդիս լրացավ, ռազմի երգերի ձայնով քնեցավ։ Շապին գարիսար քաղաքում ծնվեց նա, ով պետք է դառնար հայկական ազատագրական պայքարի խորհրդանիշը, զորավար Անդրանիկը։ Նա պետք է դառնար այն առաջնորդը, որի անվան հետ կապեին Սասունի, Մուշի, Վանի եւ այլ հայկական բնակավայրերի ազատագրական պայքարը։ Շապին գարայսարի մի գեղեցիկ առավոտ ծնվեց զորավար Անդրանիկը, հողի զավակն ու լեռների քաջորդին։
Նա ծնվեց ոչ թե պարզապես ապրելու, այլ պայքարելու, պաշտպանելու, լուսավորելու։ Անդրանիկը ծնվել է Շապին Գարայսար քաղաքում հայոց արևմտյան հողի մի փոքրիկ անկյունում, որը դարերով դիմակայել է թշնամու ոտնձգություններին։ Նրա կյանքի նպատակը դարձավ հայ ժողովրդի ազատագրական պայքարը թուրքական իշխանությունների կողմից կազմակերպվող ջարդերի բռնությունների դեմ։ Անցնում են տարիներ, փոքրիկ Անդրանիկը մեծանում է։ Բոլորը նրան ճանաչում են ինչպես աշխատասեր եւ բարի տղան։ Ամեն երեկո, երբ արևը մայր է մտնում, Անդրանիկը չի մոռանում նստել տան դիմաց, նայել հեռուն եւ երազել, թե ինչպես մի օր կդառնա մարտիկ եւ կփոխի ժողովրդի կյանքը դեպի լավը։ Անդրանիկ Օզանյանը ծնվել է Շապին Գարայսարի մի հայ ընտանիքում, որտեղ դեռ փոքրուց լսում էր հայ ժողովրդի տառապանքների եւ ազատության պայքարի մասին։ Ժամանակի քաղաքական, սոցիալական բարդ իրավիճակներում նա ձևավորվեց որպես անձնվեր հայրենասեր եւ ռազմական հանճար։ Որդիս, ազատությունը ամեն հայ սրտում է, բայց դա չէ միայն մեր հաղթանակը։ Մեր հաղթանակը նաև մեր հավատն է, որի շնորհիվ մենք շարունակում ենք մեր դարավոր պայքարը։ Հայրիկ, տես, չեմ վախենում, պատրաստ եմ կանգնել պայքարել, մեր պայքարը չպիտի դադարի։ Դու դեռ շատ փոքր ես, որդիս, բայց սերը, հավատը եւ խիզախությունը արանց մեջ են։ Հիշիր, պայքարը երբեք չի ավարտվում, այն շարունակվում է մեր հոգիներում։ Այս խոսքերը, որոնք Մանուկ Անդրանիկը ասաց իր հորը, ուժեղ ու վճռական ուղենիշ դարձան նրա կյանքում։ Դեռ վաղ տարիքից փոքրիկ Անդրանիկն արդեն գիտեր, որ ազատությունը հաղթանակ է, ազգային ոգու, հավատքի եւ ներքին ուժի։ Սուրթան կուզե, ջնջել մզի, զարդնի լաո, մերնիմ գազի, Սուրթան կուզե, ջնջել մզի, զարդնի լաո, մերնիմ գազի։
էր, երբ նա դեռ 1 տարեկան էր։ Նրան խնամել է իր ավագ քույրը, Նազելին։ 1875 թվականից 1882 թվականները Անդրանիկը հաճախել է տեղի Մուշեղեն դպրոցը, այնուհետև աշխատել է հոր ատաղծագործության խանութում։ Անդրանիկն ամուսնացել է 17 տարեկանում, սակայն նրա կինը մահացել է 1 տարեած ծնունդ տալով նրանց որդուն, ով նույնպես մահացել է ծնվելուց 1 օր հետո։ Օսմանյան կայսրությունում հայերի համար իրավիճակը վատ թարացել էր։ Աբդուլհամիդ Սուլթանի օրոք, որը ձգտում էր միավորել բոլոր մահմեդականներին իր իշխանության ներքո։ 1882 թվականին Անդրանիկը բանտարկվեց հայ բնակչությանը ապեկող ուժ ժանդարմին ծեծի ենթարկելու համար։ 1884 թվականին ընկերների օգնությամբ փախչում է բանտից եւ բնակություն հաստատում Կոստանդնուպոլսում։ Պոլսում Անդրանիկը մնաց մինչև 1886 թվականը, որտեղ աշխատում էր որպես ատաղծագործ։ 1892 թվականին Անդրանիկը ձերբակալվեց Պոլսում ոստիկանապետ ԵՒսեֆ Մերմեդ Բեյի սպանությանը մասնակցելու համար, ով հայտնի էր իր հակահայկական քաղաքականությամբ։ Որդիս, քո սիրտը փոթորկված է տեսնում եմ։ Ինչն է այդպես անողքաբար գծում քո սիրտը։ Վարդապետ, հոգիս իր անման փոթորկված է։ Տեսնում եմ, թե ինչպես է մեր ժողովուրդը տառապում, ինչպես են մեր քույրերն ու եղբայրները հալածվում։ Ես չեմ կարող անտարբեր մնալ։ Աստված է տեսնում այդ ցավը, որդիս։ Ներշնչությունը միայն Իրոշին է պատկանում։ Վարդապետ, ես չեմ խոսում վրեժի մասին, ես խոսում եմ պաշտպանության մասին։ Պաշտպանությունը սուր գործ է, որդիս, որը պետք է կատարվի խոհնությամբ, ոչ թե ատելությամբ։ Ժողովրդին նկատմամբ ունեցած սերն է մղում ինձ, զենք մերժնել և պաշտպանել նրանց, վարդապետ։ Տղաս, այս ճանապարհը հեշտ չէ։ Հայդուկը պետք է սրտում կտրի ժողովրդի ցավը, պայքարի արդարության համար և զոհաբերի ամեն ինչ։ Վարդապետ, ես արդեն ընտրել եմ իմ ճակատագիրը, երդվում եմ, որ չեմ հանգստանա, մինչև չտեսնեմ ազատ Հայաստանը։
1892 թվականին Անդրանիկը դարձավ ֆիդայական շարժման ակտիվ անդամ։ Նա սկսեց իր պայքարը Սասունի, Մուշի ու Տարոնի շրջանում, որտեղ գլխավորում էր ֆիդայների փոքր ջոկատներ։ Անդրանիկը դարձավ հայ ժողովրդի շրջանում հայտնի անձնավորություն իր քաջությամբ, անձնավիրությամբ եւ ռազմական տաղանդով։ Ֆիդայական շարժումը 19-րդ դարի վերջին ձևավորվեց Արևմտյան Հայաստանում, որպես պատասխան թուրքական կառավարության կողմից հայ ժողովրդի դեմ իրականացվող բռնությունների։ Հայդուկները հայկական գյուղերի պաշտպաններն էին, նրանք պայքարում էին թուրքական բանակի եւ քրդական խմբերի հարձակումների դեմ։ Ֆիդայները գործում են Արևմտյան Հայաստանի լեռներում, որտեղ կազմակերպում են ինքնապաշտպանություն եւ երբ հնարավոր էր հարձակվել թուրքական բանակի քրդական զինյալ խմբերի վրա։ Ֆիդայական շարժումը հայ ժողովրդի դիմադրության մարմնավորումն էր անհավատ պայմաններում իրականացվող պայքարի եւ ազգային ազատության համար, անձնազոհության, օրինակ։ Ֆիդայական շարժման ականավոր գործիչներ էին Արաբո, Աղբյուր Սերոբ, Սոսե Մայրիկ, Զորավար Անդրանիկ, Մախլուտո, Գևորգ Չաուշ, Հրայր Դժոխք, Սև Քարեցի Սաքո եւ այլոք։ Զորավար ջան, քեզ հետ ենք մինչև վերջ, բայց թշնամին շատ է թվապետ, ինչպես պիտի հաղթենք։ Մեզ չի վախեցնում թուրքերի թիվը, լավ գիտենք, այս հողը արյամբ է պահվել։ Ամեն անգամ երբ բարձրանում եմ սարերն ու նայում գյուղերին, հասկանում եմ, սա սուրբ պարկ է, ոչ թե միայն կռիվ։ Մեր պայքարը չի մեղնի, տղենք, մեր արյունից նոր հայեր կծնվեն, նոր հայդուկներ, ովքեր կշարունակեն մեր սրբազան գործը։ Ճիշտ ես եղբայր, մենք պայքարում ենք հանուն ապագա սերունդների։ Ապրենք արժանապատվորեն կամ ընկնենք պատվով։ Պատվով, զորավար, պատվով։
Աշոսուրբ առաքելոց վանք 1901 թվականին վանքը դարձել էր ոչ միայն աղացատեղի, այլև ինքնապաշտպանական կենտրոն։ Հայդուկների համար վանքը միայն ռազմավարական կետ չէր, այլև ազգային խորհրդանիշ, որի պաշտպանությունը հույժ կարևոր էր։ 1901 թվականին հայդուկային կռիվների շարքում թերևս ամենաշարժանը առաքելոց վանքի կռիվն էր։ Աղբյուր Սերոպի սպանությունից հետո արևմտահայության ինքնապաշտպանության գործի կազմակերպումը տաոնում գլխավորում են Անդրանիկն ու հրայրը։ Ժողովրդի մարտական ոգին բարձրացնելու նպատակով Անդրանիկը 37 հայդուկների հետ որոշում է ամրանալ Մուշ քաղաքից ոչ հեռու գտնվող առաքելոց վանքում։ Նման բացահայտ մարտահրավերով Անդրանիկն ու Գևորգ Չաուշը ապացուցում են, որ պայքարը շարունակվում է։ 1901 թվականի նոյեմբերի 3-ին հայդուկները հասնում են առաքելոց վանք։ Նրանց են միանում տասնյակ զինված գյուղացիներ։ Միացյալ ուժերով նրանք ձեռնամուխ եղան վանքի ամրացման աշխատանքներին։ Օսմանյան իշխանությունները տեղեկանալով այդ մասին զորք է ուղարկում վանքում ամրացած հայդուկներին պատժելու համար։ Պաշարված են հոնք, Անդրանիկ, Գևորգ, 60 որբերով, անտեր Եվանհոկ, եղեք ով հայեր, մի մնաք չեզոք, չքանդեն զվանք, թուրքերն անողոք։ Զանգակի հնչյունը հասավ ինձ սասուն, օգնություն կանչեց զգաց հարություն, որ յուր հետ դանով զգալեցի Ղազար, ձայնեց համբարձման ելիրով եղբայր։ Ձայնեց վանքի մեջ պաշարել եղբայր, քաջ եղեք ահակ, օգնեց ձեզ Աստված, քաջին ուրացան գոռացի բարձունք, դեպի վանք դիմեց, հետիր ընկերած։ Պատահեցան հոն զորաչղթային, 3 զորք մեկեն գլորին գետին, գովեցան զորքեր, մոտեցան վանքին, բայց վիրավորված հասան Վահագին։ Ընկավ ու նույնպես կարեցի, Ղազար, անթոքա քաջեր ու կնդիր եղբայք, վանքի 4 կողմ են տեղացին գնդակ, ցիրուցան ըրին թշնամու բանակ։ Հաղթություն եղբայր, գարինք հաղթանակ, հայի փրկության կանգնելով դրոշակ, կամ մեռնինք չլանք հայազգին ծանակ, կամ հաղթինք ըլանք հայազգին պարծանք։ Նրանց չի հաջողում գրավել վանքը, տեսնելով, որ զենքով հնարավոր չէ ընկճել հայերին, թուրքական հրամանատարությունը դիմում է բանակցությունների։ Ինչ նորություն ունենք։ Զորավար, հիմա վանք կմտնի թուրք պատվիրակը, թող գա և հասկանա, որ այստեղ ոչ խոնարհվողներ կան և ոչ էլ վաճառվողներ։ Սա առաքելոց վանքն է, մեր սրբավայրը, քանի դեռ կանգուն են վանքի քարերը, մենք նույնպես կանգուն կմնանք։ Հանգիստ Չաուշ, մենք նրան կլսենք որպես հյուրի և կպատասխանենք որպես այս հողի որդիներ։ Այս հողը պատկանում է Օսմանյան
Օսմանյան կայսրությանը։ Դու դեռ կարող ես խնայել քո մարդկանց կյանքը։ Եթե հողը ձերն է, ինչու եք վախենում մեզնից։ Հողը պատկանում է նրան, ով սիրում է այն եւ արյան պաշտպանում։ Մենք ձեր հողը չենք ուզում, այլ մերն ենք պահում ու պաշտպանում։ Հանձնվեք եւ մենք խոստանում ենք չենք դիպչի վանքին։ Ասացեք ձեր պայմանները։ Պահանջում եմ, որ իմ ժողովուրդը այս գյուղանում սարերում ազատ ապրի, առանց բռնության ու թալանի։ Վանքը մեր հավատքի տունն է, ոչ ոք չհամարձակվի, ձեր բարձրացած սրբության վրա, թող ձեր զենքերը լռեն ու զինվորները հեռանան այս վանքից, ինչպես գողը կորչի գիշերվա խավարի մեջ։ Դուք չեք դիմանա Օսմանյան կայսրության հուժկու հարվածներին։ Թուրք պատվիրակը լռությամբ գլուխն իջեցած հետ է կանգնում, տեսնելով, որ հայդուկների խիզախությունը փամփուշտից էլ կտրուկ է։ Պատվիրակության հեռանալուց հետո հակառակորդը վերսկսեց հրակոչությունը եւ մարտը։ Նոր թափ առավ, սակայն թուրքական մեջ հարձակումները ապարդյուն էին։ Թշնամին այդպես էլ չկարողացավ ճեղքել հայերի պաշտպանությունը։ Շուտով թուրքերի բանակատեղիում համաճարակ է բռնկվում։ Հայերի դրությունն էլ ծանր էր, սպառվում էր զինամթերքը։ Ուստի Անդրանիկն ու իր զինակիցները որոշում են ճեղքել պաշարումը։ թվականի նոյեմբերի 27-ին ջունացած գիշերը քողարկվելով սպիտակ սավաններով հայդուկները կարողանում են դուրս գալ վանքից եւ հեռանալ։ Առաքելած վանքի կռիվը լուրջ հաղթանակ էր հայդուկների համար, ժողովուրդը օրհնում էր նրանց, փառաբանում, իսկ երիտասարդները երազում էին հայդուկներ դառնալ։ Առաքելած վանքի կռիվը ցույց տվեց, որ Համիդյան ջարդերը չեն կարողացել մարել արևմտահայության ազատատենչ ոգին։ Սկսվում է հայկական ուժերի համախումբ Արևելյան Հայաստանում։ Առաքելած վանքի կռիվը ապացույցն էր այն բանի, որ հայ ժողովուրդը նույնիսկ փոքրաթիվ ուժերով պատրաստ է անձնապահ պայքարի, հանուն արդարության եւ արժանապատվության։ Այն դարձավ ոգեշնչող օրինակ ապագա սերունդների համար, թե ինչպես կարելի է պայքարել ոչ միայն զենքով, այլ կամքով, հավատով ու հայրենիքի հանդեպ ունեցած մեծ սիրով։ Հայոց սարեր շողն է պահել դաշտերը կանաչ-մանյակ, հայոց սարեր շողն է պահել դաշտերը կանաչ-մանյակ, վերջին կռումներն էլ եկան լավ լուր բերի մեզ համար, վերջին կռումներն էլ եկան լավ լուր բերի մեզ համար, հերբից անդրանիկն է գալիս իր 37 քաջերով, հերբից անդրանիկն է գալիս իր 37 քաջերով, սարեր դորեր կդղրդա անդրանիկն է զորավոր, սարեր դորեր կդղրդա անդրանիկն է զորավոր, հասնիկ սասուն մտնիկ վան, մուշալաշկեր արդահան, խմիր հայոց կտրիշներ, հայրենիքի փրկության, հասնիկ սասուն մտնիկ վան, մուշալաշկեր արդահան, խմիր հայոց կտրիշներ, հայրենիքի փրկության։ թվականի հունվարի 30-ին թուրքական զորքերը
Քազմ Ղարաբեկիրի հրամանատարությամբ Էրզրումի, Վանի եւ Մերձովյան ուղղություններով անցնում են մեծամասշտաբ գործողությունների։ Անդրանիկի գունդը զրկվել էր մանևրելու հնարավորությունից, որովհետև վայելով ծանր պաշտպանական մարտերը Էրզրումի ուղղությամբ ծածկում էր 1915 թվականի փրկված 100,000-որ հայ, հույն եւ ասորի գաղթականների նահանջը։ 1915 թվականին մայիսի 16-ից 18-ը, որոնցով կա Ավանի մոտակայքում գեներալ մայորի կոչման արժանացած Անդրանիկի դիվիզիան, անպատմելի ջանքերով զսպեց Օսմանյան զորքերին, թշնամուց վերցնելով նախաձեռնությունը։ Զորավարը մարտեր է մղում Ղարաքիլիսիայի ուղղությամբ։ 1918 թվականին մայիսի 25-ին 28-ին ծավալված լոռու ճակատամարտում Անդրանիկը վիժեցրեց թուրքական զորքերի գլխավոր հարձակումը, որոնք ջանում էին Դիլիջանով դուրս գալ դեպի Բաքու։ Կրած պարտության հետևանքով թուրքական հրամանատարությունը ստիպված եղավ Լեռնային լոռու մարզի մեծ մասը թողնելու հրաման տալ։ Անդրանիկը վիթխայտ էր խաղաց Զանգեզուրի պաշտպանությունում։ Մարտերի ընթացքում թուրքական զորքերի 40%-ը ուղղվեց Զանգեզուր Անդրանիկի դեմ։ Նորական Կովկասյան հանրապետությունների ղեկավարները դեռևս 1918 թվականին դիմեցին թուրքական կառավարիչներին։ Պատրաստ շինարար բանակցությունների ի պատասխան լսեցին, որ Թուրքիան իրենց կարծիքը չի հետաքրքրում։ Նրանց հուզում է միայն այն, թե այդ առիթով ինչ է մտածում զորավար Անդրանիկը։ Մեծ հերոսներին գնահատում են ոչ միայն յուրայինները, այլև թշնամին։ Մի անգամ Աթաթուրքը Անդրանիկի մասին արտահայտվել այս կերպ. Անդրանիկը մեր կատաղի թշնամին էր։ Նրա սրից հազարավոր թուրքեր են կան։ Այդ տեսակ հերոս հայերը ոչ անցյալում են ունեցել, ոչ ներկայում ունեն, ոչ էլ ապագայում կունենան։ Գեներալ լեյտենանտ Չեռնոզուբովը մասնավորապես գրում է. Ես միշտ հանձին Անդրանիկին նայում եմ ջերմ հայրենասերին, Հայաստանի ազատության մարտիկին, ով խորապես սիրում է իր հայրենիքը։ Մույս ոչ պակաս հայտնի ռուս զորավար Յուտենիչը Անդրանիկի մասին ասել է, որ նա խենթի 6 քաչ է։ 1915-ից 1916 թվականներին Կովկասյան ճակատի մարտերում ցուցաբերված անձնական արիության եւ հայկական գնդի հաջողությունների համար զորավար Անդրանիկը պարգևատրվեց Գյորգիևյան 4 աստիճանի մեդալով, Գյորգիևյան 4 եւ 3 աստիճանի խաչերով, Սուրբ Ստանիսլավի 2 աստիճանի սրի եւ Սուրբ Վլադիմիրի 4 աստիճանի շքանշաններով։ Անդրանիկի ուժը նրա մարտական ընկերներն են։ Նրանք մարտի են դուրս գալիս, մեկը մյուսին ուժ տալով, մխիթարելով, ոգեշնչելով։ Հայդուկների անսասան կամքն ու քաջությունը եւ Անդրանիկի ռազմագիտական հանճարը միախառնվել էր մեկ ընդհանուր նպատակով։ Նրանց միությունը դարձավ խորհրդանիշ, միասնական ուժի եւ անկոտրում ոգու։ Յուր քաջերով զորավար, տարան աշխարհի սարեր, մշոտ դաշտից մինչև Սասուն, քաջ արաբան կհսկեր։ Արաբոնը գել է կրկում քաջարին
եղբայրներս արթնացել ենք ազատության ձայնից ու քնել ազատ հայրենիքի փափագով։ Դուք սերունդն եք այն ժողովրդի, ով ճնշվեց, բայց երբեք չծնկեց։ Ձեր մեջ պիտի ապրի մեր վառված աչքերի փայլը, ձեր մեջ պիտի բաբախի այն սրտի զարկը, որն անգամ ահվան դոխի չդադարեց։ Հիմա, երբ հայրենիք այսօր նույնպես ունի ձեր կարիքը, մի վախեցեք լինել նոր արաբոներ, ոչ սրով, այլ ճշմարտությամբ, խելքով ու խիսախությամբ։ Հրայր դժող նեմրուտ սարում, յոթմիր կուդակաջերուն, հայրենիքի սիրույն համար կամ մահ կամ ազատություն։ Ես հրայր դժողքս զավակն եմ հայրենի օղի, անցա դժողքի միջով, բայց երբեք չխոնարվեցի, ձեր մեջ եմ ուժը, ձեր աչքով պետք է տեսնեմ այն կրակը, որով մեր սրտերը վառվեցին հանուն ազատության, ես ու իմ եղբայրները կռվեցին թշնամու սրով և գաղափարով, մի սպասեք նոր հրայրներին, դուք եք հրային այսօր, յուրաքանչյուր պիտի լինի զինվոր մտքով, խոսքով և գործով, թող Հայաստանը ձեզ համար լինի սրբություն, հայ լինել է խիզախություն, հիշեք, ով ապրում է վախով, մեռնում է լռությամբ, ով ապրում է ճշմարտությամբ, ապրում է հավերժ։ որ դուք գիրք վերցնեք, մենք մարտնչեցինք, որ դուք կառուցեք, երկին այսօր ձերն է, պահեք այն խելքով, իմաստությամբ, գործով ու սրտով, դարեր շարունակ այսպես է եղել, հայը պարտվում է ոչ թե երբ զենք չունի, այլ երբ կամք չունի, ես տեսնում եմ ձեր սրտերի կայծը, մի կորցրեք այն, մի լռեք, երբ խոսելու ժամանակն է, մի սպասեք, երբ գործելու պահն է, մի եղեք բաժան, թշնամին սիրում է ձեր պառակտումը, միասնությունն է ձեր ուժը։ Դիդարպետ Գևորգ Չաուշ, յուր քաջերով անսասան, յուր կատարած սխրանքներով կոչվեց Սարելու Ասլան։ Let's go!
մոռացեք, թշնամին փոխվել է տեսքով, բայց ոչ էությամբ։ Այսօր ձեր զենքը միայն սուրն ու գնդակը չեն, այլ նաև միտքն ու միասնությունը եւ հայրենիքի հանդեպ սերը։ Երբ ժողովուրդը միասնական է, անկոտրուն է, երբ տերը իր լեզվին, հողին ու իր մշակույթին անպարտ է։ Հիմա հերթը ձերն է, ուժեղ եղեք, մի վախեցեք եւ մի մոռացեք, որ դուք Գևորգ Չաուշի ժողովուրդն եք։ Բախվելով անտանտի դաշնակիցների, Հայաստանի առաջին հանրապետության հայ հեղափոխական դաշնակցության ղեկավարների և բոլշևիկների դավաճանությանը զորավարը ստիպված եղավ հեռանալ արտասահման, ճանապարհին երբ նրանցնում էր Թիֆլիսով ասած. Անձնական երջանկության ու բարօրության։ Ես մշտապես ձգտել եմ միայն մի բանի եւ պայքարել եմ միայն մի բանի համար՝ իմ հարազատ ժողովրդի ազատության ու բարեկեցության համար։ Ես չեմ խնդրում իմ վաստակի գնահատականը եւ ցանկանում եմ միայն այն, որ երջանիկ լինի այն ժողովուրդը, որին ես եմ ծառայել ամբողջ կյանքում։ Շարունակեց նաև տարեկության մեջ 1915 թվականի դեկտեմբերին Վաշինգտոն Post-ամերիկյան թերթը գրում էր. Զորավար Անդրանիկը կանգնած է հայկական հերոսականության գագաթին, հայերն ամենուր նրա ցնծությամբ են դիմավորում, այժմ նրա խոսքերը նույնքան հատու են, որքան նրա սուրը։ Զորավար Անդրանիկը մահացավ 1927 թվականին, օգոստոսի 30-ին, Չիկագո քաղաքի Ռիչարդսոն Սփրինգս հանքային ջրերի առողջարանային համալիրում սրտի կաթվածից եւ սեպտեմբերին թաղվեց Ֆրեզնոյի Արարատ գերեզմանատանը։ 1928 թվականին հունվարին նրա աջունը փոխադրվեց Փարիզ եւ վերաթաղվեց Պեր-Լաշեզ գերեզմանատանը։ Տարիներ անց 2000 թվականին նրա աջունը տեղափոխեցին հայրենիք, Երևանի Եռաբլուր Պանթեոն։ Ահա այսպիսին էր Անդրանիկ Զորավարի կյանքը, լի հերոսությամբ եւ հայրենասիրությամբ։ Նա ծնվեց արևոտ մի օր, Շապին Գարայի Սարի սրտում, այնտեղ, որտեղ լեռները երգում էին ուրախության մասին։ Մանկուց տեսավ հայ ժողովրդի ցավն ու կռիվը եւ սրտի մեջ կրակ վառվեց պայքարելու իր ազգի համար։ Աշխարհի բոլոր ժամանակների 100 մեծագույն հերոսներից մեկի հայ ազգային հերոս, ռազմական հանճար, իր ժողովրդի հավերժական պաշտպան ու հաղթական զինվոր Անդրանիկ Զորավարի ծննդյան 160-ամյակը։ Շնորհավոր ծնունդդ, Զորավար, օրհնյալ է սուրբ ծնունդդ։ Երազանքը, կորուստներն ու հավատը, տեսավ ինքն իրեն, Անդրանիկի կերպարը այնքան հարազատ է և այնքան օրինակելի, որ նրա զինվոր դառնալը ազգային արժանապատվություն և ազգային ինքնահաստատման չափանիշ դարձավ։
ժողովուրդը անասելի կերպով է սիրում մեծ ընձորավարին, առասպելի և իրականության սահմանին է այդ հերոսը։ Եվ կարևոր չէ, թե կշեռքի որ նժարն է ավելի ծանր, առասպելը, թե իրականությունը։ Կարևորը այնն է, որ նա իր հայրենիքին վերադարձեց հաղթելու ոգին, իր ժողովրդին վերադարձեց հայրենիքով ապրելու և հայրենիքը պաշտպանելու մոռացված հավատամքը։ Առույցի պես մոռնչած, վերցեց նախնիի ձեռքից վայր ընկած թուրը ու թշնամու այրամ ցողեց հայրենի հողը։ Հողը տնքաց, հողը բարձեցավ և սկսեց կռվել։ Հողը գտար էր կորցրած ուժը, հայրենի զավակների, և նրանց թվաց, որ որդը ծնողներն են իրենց որդուն անուն տվել, այ հենց ինքը, հայրենիքն է նրան կոչել Անդրանիկ։ Նրա սրտում բաբախում է ազգի ցավը, նրա ձեռքում սուրը արդարության, երկինքը նրան տվեց անկոտրում կամ, երկրին անվերջ հավատք ու սիրո կանչ։ Նա ճամփայել լեռների միջև, որպես ժողովրդի ապրող հույս, ամեն փայտը փողին հետ թողեց, խիզախության, ազատության, անձնվիրության։ Զորավար Անդրանիկը կենթանի երգ էր հայ ժողովրդի քաջության մասին։ Նա դարձավ խորհրդանիշ պայքարի, մաքարման, հարատև հաղթանակի։ Զորավարն իր կյանքի վերջին տարիները անցկացրել է օվկիանոսի մյուս կողմում, բայց հոգով նա միշտ Հայաստանում էր։ Եվ այսօր էլ, երբ մենք լսում ենք նրա անունը, մեր սրտերը ավելի արագ են սկսում բաբախել։ Նրա անվան հետ բոլորիս մեջ վեր է առնում սերը դեպի հայրենիք։ Նրա անունը դարձավ ուժի, քաջության և հայրենասիրության խորհրդանիշը։ Նա մեզ հիշեցնում է, որ Հայաստանը պետք է սիրել ոչ միայն խոսքով, այլ նվիրումով ու պայքարով։ Ես տեսել եմ պատերազմներ, տեսել եմ հայրենիք կորցնելու ցավ, բայց նայելով ձեզ, հասկանում եմ, որ դուք եք իմ հաղթանակը։ Գիշերը, երբ գլուխներս դնենք բարձին, մտածենք, թե այսօր ինչ ենք արել մեր ազգի համար։ Հիշեք, զենքը պահում է հողը, բայց սերն է, որ ապրեցնում է այն։ Սիրեք հայրենի հողը, միմյանց, ու կլինեք անպարտելի։ Կեցցե Հայաստանի անկախ հանրապետությունը։ Կեցցե Հայաստանի հանրապետությունը։ Yeah.
Այն ինչ որ դուք տեսնում եք այս պահին մեր բեմում ծնողների քրտնաջան աշխատանքի ու ներդրած եռանդի ու ջանքերի արդյունքն է, որի համար ես մեծագույն շնորհակալություն եմ հայտնում ձեզ սիրելի ծնողներ։ Իհարկե չեմ կարող իմ մեծագույն շնորհակալությունը չհայտնել իմ սիրելի աշակերտներ ձեզ։ Ձեր պատասխանատվության, ձեր ջանքերի, ձեր նվիրումի եւ ձեր անասելի հայրենասիրության շնորհիվ այսօր կայացավ մեր միջոցառումը եւ կայացավ որպես հրաշալի միջոցառում։ Դուք ձեր խոսքով, ձեր գործով, ձեր պարերով եւ ձեր երգերով հիշարժան դարձրեցիք եւ տոն դարձրեցիք այս օրը։ Վստահ եմ, որ Զորավար Անդրանիկը հպարտանում է ձեզնով եւ հպարտանում է ձեզնով, տեսնելով, որ նման սերունդ ունեն։ Շնորհակալ եմ սիրելի աշակերտներ, դուք գերազանցեցիք իմ ակնկալիքները։ Խոսքը տրամադրում ենք Քուշար Իշխանի անվանի համայնքի հիմնական դպրոցի տնօրեն Տիկին Հովհաննիսյանին։ Բարև ձեզ, կներեք ձայնս մի քիչ կտրված է։ Իմ շատ սիրելի աշակերտներ, սկսեմ ձեզանից, կեցեք։ Իդեպ ասեմ, սա նաև նախագծային աշխատանք է, ոչ միայն միջոցառում, որովհետև նախագծի շրջանակների երեխաների, ծնողների հետ բնականաբար համատեղ պտտացել և գտել են այսպիսի հնություններ, որը նույնիսկ երևի այսօր թանգարաններում չկա։ Պահարանից սկսած նկատեցիք, այստեղ քննոցի ունենք զղոտել տարբեր տեսակի զամբյուղներ և այս ամենը երեխաների նախաձեռնությունն է եղել նախագծային աշխատանքի շրջանակներում և իմ կարծիքով սա համարում եմ ես կայացած, որովհետև բավականին աշխատանք էր կատարված։ Իդեպ նշեմ, որ այստեղ բեմում են միայն 7-րդ դասարանի աշակերտները, բացառությամբ Նարեկի առաջի դասարանի մեր աշակերտն է, մնացածը բոլորը մեկ դասարանի աշակերտներն են, 7-րդ դասարանի աշակերտներն են, որոնց նաև հասպետ մեր պետարությունը և դասարանի և ես այսօր հպարտանում եմ, որ մենք ունենք այսօր ազգանվեր, հայրենասեր սերունդ, այսօր նրանք մեր այսօրվա և վաղվա ապագան են, կեցեք, շնորհավորում եմ ձեզ, Գեր Հարությունյան, շնորհավորում եմ ձեզ այս գեղեցիկ րոպեները մեզ պարգևելու համար, դուք հզոր եք և մենք մեզ հանգիստ ենք զգում այն առումով, որ դուք վաղվա մեր ապագան եք, վաղվա մեր զինվորն եք, վաղվա մեր զահմանները պահպանողն եք, կեցեք, շնորհակալ եմ բոլորից։ Իմ փորի շնորհակալությունը հայտնել իմ գոլեգաներին, այստեղ նստած են դպրոցի տնօրեններ և Իգեր Շողանեն, մեր կենտրոն վարչական շրջանի կրթության բաժնի աշխատակիցը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ ժամանակ գտաք և հյուրընկալեցիք մեր դպրոցում։ Ուրախ եմ շատ։ Ես մեծ սիրով խոսք կտրամադրեմ նաև, եթե ծնողները ուզեն ինչ-որ խոսք արտահայտել։ Կա ծնող, համեցեք։ Ողջունում եմ բոլորին, հուզված եմ շատ, պետք է կարդամ, մեր շատ սիրելի Գեր Հարությունյան ջան, շնորհակալ եմ ձեր կատարած ակտիվ աշխատանքի համար։ Մակարդակի միջոցառման համար։ Մենք հասկացանք, թե ինչքան մեծ սեր եք սերմանել մեր երեխաների մեջ, իրենց հայրենիքի հանդեպ։ Ձեր պահանջկոտ, բայց միևնույն ժամանակ նրբանկատ, ըմբռնող, սիրով և ջերմոտեցումը տալիս էիք պտուղները, երբ կասեք ամեն դժվարություն հաղթահարելի է։
նաև մեր ծնողների կողմից, աշակերտների կողմից թարգմանել ձեզ պատվոգիր։ Տրվում է լավագույն դասղեկ Լիլիթ Հարությունյանի աշակերտների հանդեպ տածած անսահման սիրո, ուշադրության, հոգատարության համար։ Լավ ընկեր լինելու, հայրենասիրություն սերմանելու համար։ Այս ամենի մեջ ամենակարևորը այն է, որ այսօր երեխաներ իրենց սրտի խոսքն են ուզում ասել։ Ես սիրում եմ իմ դասղեկին խորագրով։ Նա հոգատար է, ինչպես Մարիկ, նրա շնորհիվ մեր դասարանը դարձավ մի մեծ ընտանիք։ Ընկեր Հարությունյանը ոչ միայն լավ դասղեկ է, այլ նաև շատ լավ հոգեբան, ով կարող է լուծել ամեն մի հարց։ Դուք մեր դասերն եք արձրկնելի, գեղեցիկ չկա, աննորանալի է, դուք մեր բոբեր, Նա մեր դասղեկն է, ինչպես ընկեր, լավագույն ընկեր։ Ուսուցիչներ կան շատ, բայց դուք միակն եք և չջվեք կողով։ Սիրում եք մենք ձեզ շատ։ Շկա ձեր ման առավել մարդ։ Դուք մեր սուրբ դասատու, դուք մեր միակ դասատու։ Դուք մեզի միշտ օգնել եք ամեն հարցում։ Ես ձեզ սիրում եմ։ Նա շատ հոգատար, բարի և իմաստուն է։ Նրա աչքերում միշտ սիրո և նվիրման փայլ կա մեր հանդեպ։ Ես ուզում եմ կարծիքը ակնեմ։ Լավ ասեցիք լավ։ Լավ ուզում եմ ներկայացնել Տիկի Սիմոնյանը, համար 10 դպրոցի տնօրենն է։ Տիկի Սիմոնյան, դուք շատ եք միջոցառումներին մասնակցում, նաև համեսանեք տեսնակ հիմնադրամի մենթոր ուսուցիչ եւ կուզեմ ձեր դիմահատականը որպես նախագծային եւ որպես միջոցառում։ Ես առաջին անգամ եմ այս դպրոցում ներկայացում դիտում եւ վիբարում եմ, որ ինչ որ բան շատ դուրս գայս, ասում եմ փառավորված եմ։ Գիտեք,
այն ինչ որ մեր մեջ հիմա քննեցնում էին, հիմա ես տեսա, որ դա իրականում հնարավոր չէ։ Երեխեք ջան, ես ինչ լավն եք դուք, ես ինչ հայրենասիրություն, սենց հայրենասիրություն էր ձեր մեջ սերմանած, ձեր ուսուցչի կողմից։ Ես մի բան ասեմ, շատ լավ է, որ դուք սկսում եք հայրենաճանաչողությամբ, հայրենասիրությամբ, նաև դուք այսօր ապացուցեցիք, որ դուք հայրենատեր եք։ Ապրեք, որ այդքան լավն եք, այդքան գեղեցիկ եք, բոլորիդ մեջ այդ հայրենասիրական ոգին զգացի ու հասկացա, որ այդ զուտ խոսքեր չէին, որ դուք ասում եք, եւ մի բան, շատ կարևոր բան հասկացա, ձեր ուսուցչի մեջ իրենց երևի տատիկն ու պապիկն են դրել այդ հայրենասիրությունը, չէ, այդ երգերը, որ դուք հիմա փոխանցեցիք ձեր երեխաներին։ Երեխեք ջան, այդ երգերը, որ երգեցիք, չմոռանաք, խնդրում եմ, դուք եք փոխանցեք ձեր երեխաներին, ձեր երեխաները, ձեր թորնիկներին նաև փոխանցեք։ Շատ կարևոր է, որ դուք այս երգերը չմոռանաք, որովհետև այս երգերի մեջ կա ոգեղենականություն, հզորություն, հայրենասիրություն, հայրենատիրություն, հրաշալի եք, հիանալի եք, սցենարը անզուգականներ, ես սցենարներ գրում եմ, հրաշալի էր երգերի ընտրությունը, ամեն ինչը հրաշալի էր, ապրեք երեխաներ ջան, իսկ ես Նիկիկի մասին եմ Այո, ես առաջարկում եմ, որ այս պրոյեկտը ցուցադրվի նաև մեր դպրոցում, մեր սաներում։ Ես սիրով բոլորին եւ ձեր երեխաներին, հարգելի ուսուցիչ ձեզ հրավիրում եմ, գալիս եք եւ մեր դալիճը ավելի հարմար է, ավելի լավ հարմարություններ ունի, գալիս եք եւ նույնը ներկայացնում եք մեր սաներին։ Շնորհակալություն։ Համար 80 դպրոցի տնօրենն է եւ պատմության մասնակից է, ուզում նաեւ ասենք իրեն։ Ես շատ չեմ սիրում խոսել, ուղղակի ամբողջ միջոցառման ընթացքում նախ սցենարի մասով չեմ ուզում գրկվեմ, նաեւ որպես մասնագետ ասեմ, որ դասագրքերում այսքան ինֆորմացիա չկա, հարգելի ծնողներ։ Նախագիծը նախագիծ է համարում, երբ որ երեխան դուրս է գալիս դասագրքի շրջանակներից եւ մեր այսօրվա չափորոշչային ամբողջ հմտությունները դրա մեջ են ներդրված եւ մենք հասկացանք, որ երեխաները այլ ավելի են ուսումնասիրել, քան կա մեր դասագրքերում, որի համար հատուկ շնորհակալություն, որովհետեւ մենք տեսնում ենք ծնողների պահանջներ է անընդհատ քչացնել, շատ է նյութը, բայց երևույթներ կան, տեղեկույթներ կան, որոնք քչացնեն ուղղակի հանցագործություն է։ Այդ ինֆորմացիան չստանալն ուղղակի հանցագործություն է։ Այս փոքրիկի մեջ ես տեսա այդ բոլոր կերպարները։ Այո, Անդրանիկից մինչև Չաուշ, երեխաների մեջ, չգիտեմ, եթե նկատեցիք առաքելոց վանքի կռիվը հենց խորամանկություն է, չէ՞, խորամանկություն է, այդտեղ որ զենքով չհաղթեցին հնարամտություն է։ Ես ուզում եմ ձեզ ասել, որ միայն զենքով չեն հաղթում, հաղթում են նաև մտքով, խելքով, բովանդակային գիտելիքով, դուք պետք է այնքան ուժեղ լինեք, այնքան գիտելիք ունենաք, որ բանը չհասնի զենքին, իսկ եթե հասնի, ես հասկացա, որ այստեղ բոլորը պատրաստ են, այո, այլան գնով պահի հայրենիքը։ Շնորհակալ եմ ձեզ, Տիկին Հովհաննիսյան ջան, ուզում եմ ես փոքրիկի մի հատ հայրենասիրությունը չներարկեք, ինքը ձեզ մեջ հաստատ կներարկեք։ Շնորհակալ եմ իմ գոլեգաներին, այսօր ես ի վիճակի չեմ խոսելու, ճիշտ ասած առավոտից այնքան դեռ խփեցի, որ կարողանամ նորեր խոսեմ, բայց չստացվեց։ Նորից ուզում եմ շնորհակալությունը հայտնել բոլոր նրանց, ովքեր մի փոքր լումա են ունեցել այս միջոցառման կայացման համար։ Շատ շնորհակալ եմ։ Ներկայությամբ, որի համար շատ շնորհակալ եմ Հյուրեղավանի մշակույթի տանը, Ծիրք ազգագրական երկու համույթի տնօրեն պարոն Միքայել Խաչատրյանն է այս պատմել։ Ուզում ասեմ, որ ընկեր Միքայելը իմանալով, որ մենք Ձորավար Անդրանիկ ենք բեմադրում, իր խորոց սրտի, իր սաներին այսօր բերել է, որ ներկայացնի մեր միջոցառումը իրենց կատարումով էլ ավելի գեղեցկացնեն։ Շատ շնորհակալ եմ։
Ներեցեք իհարկե մենք նախ ուշացանք հետո իմ հատկապես արտաքին տեսքի համար մի քիչ սպորտային հագուստը, որովհետև մենք ամերիկացիներին ուսուցանում ենք ազգային պարեր, որոնք պետք է իրենք 2 տարվա շրջանակներում Ամերիկայից եկած խաղաղության կորպուսի մասին է խոսքը, ուսուցանել հայկական մշակույթը եւ հայկական գիտելիքները տան հայ երեխաներին եւ նաեւ ամերիկացի երեխաներին։ Դրա համար մենք ուշացանք կներեք ընկեր Դիվիթ ջան, մեծ ողջավորվածությամբ ենք իրականում եկել եւ նաեւ միջոցառման բնույթը լսելով առաջին հրավերը մեր հարգարժան տնօրեն տվել է ընկեր Դիվիթին, որ Բյուրեղավանում այս միջոցառումը իրականացվի, Բյուրեղավանի մշակույթի տանը, այնպես որ Արվեստը իր բնույթով դառնում է հայկական փառատոն, էլի այս միջոցառումը, որը շատ կարևոր է ազգային մշակույթը տարածելու ու պահպանելը։ Շնորհակալություն ընկեր Արցունյան, հարգելի տնօրեն, առաջին անգամ եմ ձեզ հետ հանդիպում, շնորհակալություն ձեզ եւ մի ազգային պար Յարքուշտա իմ սաներից երկուսն են այսօր պատրաստ կներկայացնեն եւ կողջունեն միջոցառումը։ Շնորհակալություն։